31 ամյա բժիշկ թերապևտ Տիլյան Նամովսիսյանն է։ Արդեն երկու շաբաթ նա ընտանիքի անդամների հետ միայն տեսակապով է շփվում։ Նրա աշխատանքային գրաֆիկը սկսում է վաղ առավոտյան և ձգվում մինչև կեսգիշերն անց։ Երիտասարդ բժշկուհին աշխատանքից հետո շտապում է հատուկ իրենց համար հատկացված հյուրանոցը։ Հայրիկին, մայրիկին ու եղբորը շատ է կարոտել, բայց երկու կողմն էլ ըմբռնումով են մոտենում, վստահ են, այսօրերն էլ կանցնեն։ Ընտանիքի անդամները բոլոր առումներով ինձ աջակցել են, որտեղ իրենք ևս հասկանում են, որ սա է իմ աշխատանքը։ Վախեր վարակվելու չունենք, այդ վախերը վերածվել են զգուշության։ Բժիշկ թերապևտը նշում է, պացիենտների հետ այնքան են հարազատացել, որ գրեթե մի ընտանիք են դարձել։ Լիան Նամովսիսյանը ժամացույցին չի նայում, շաբաթվա օրերն էլ չի մտաբերում։ Սա մեր մասնագիտական պարտքն է և մենք պարտավոր ենք ուղղակի այս պահին գտնվել մարտի դաշտում ճակերտների մեջ, ասած իհարկե, և անպայման հաղթող ենք դուրս գալու միանշանակ։ Բժշկուհի Լիաննան և մյուս կոլեգաները չեն հասցրել նույնիսկ գալ գարնան շունչը։ Սա հատուկենտ երջանիկ պահերից է, երբ կարող են մի քանի րոպե մաքուր օդ շնչել։ Ինչ գարունը բացվել է, երևի առաջի անգամ, որ ես սենց այս ժամին դուրս եմ գալիս, այն էլ արևի տակ, էլի հետ իմ համար շատ հաճելի էր իրականում։ Վերակենդանացման բաժանմունքի վարիչ Գրիգոր Մանուչյանը ևս արդեն մի քանի շաբաթ հարազատներին չի տեսել։ Արտակարգ պայմաններում աշխատանքը հիվանդ բժիշկ կապը առավել է սերտացրել։ Իր բաժանմունքի 90-ամյա տատիկներից մեկը չի ցանկացել տեղափոխվել, չնայած ռեժիմն արտակարգ է, բայց աշխատանքում երբեմն զավեշտալի դեպքեր են գրանցվում։ Հերթական ապխուդի ժամանակ տեսնում ենք, որ մեր հիվանդներից մեկը, որը բավականին լավ էր, պատուհանի մոտ կանգնած, մերը ճաղավանդակներ կա իհարկե, ճաղավանդակներից ու ինչ-որ բան է քաշում, դες կողքից նայում ենք, նրանք ինչ է ալնելու, էլ սենց քաշեց, տեսնենք տոպրակ է, ուտելիքներով ամենահին հավանականությամբ, բայց ինքը, քան որ ճաղավանդակները փոքր են, ինքը չի կարում ներս բերի։ Կորոնավիրուսի դեմ ամենօրյա պայքար մղող բժիշկներն իրենց սովորական գրաֆիկից մի փոքր շեղվեցին, ժպտացին ու հասկացան, դրսում գարուն է։ Առանց խուճապի ամեն օր հիվանդության դեմ պայքարում նոր հաջողություններ են գրանցում, բայց առարևից ջերմացած նախքան հիվանդների մոտ վերադառնալը բժիշկները դրսում հանպատրաստից գարնան մասին երգեցին։ Սրտիս մեջ էլ կյանքում այս խնդի նման բան եմ գալիս, արար աշխարհին ճպտում է խանդավառ։ Անահիտ Ղիայսյան, Վաչագան Պետրոսյան, լուրերի համար։